Արտատան որոշմամբ շաբաթօրվանից արգելվել է քաղաքացիների մուտքը հարթագյուղի Սուրբ Հովհաննես մատուռ։ Որոշումն առաջացրել է հարակից բնակավայրերի բնակիչների դժգոհությունը, որոնց ապրուստի միակ միջոցը ուխտատեղյում իրականացվող առևտուրն է։ Կիրակի նրանք մատուռի մուտքի մոտ ակցիա են կազմակերպել։ Ուզեցանք էլ ենք եկեղեցի, իշխոր միշտ միլիցիայությունը չթողեց։ Դե մենք էլ ասում ենք, որ մեր հացի փողը դից ենք վաստական, բդի հելնենք։ Ինչի՞ չգան, մարդիկ ուխտին ուզում, թող կան իրանց ուխտը կադարեն, քնան, ի՞նչն է խանգարը։ Պահանջվորն այս դիմագները պահանջարուստա։ Մարդ են, իրանց օրվա հացն են վաստական։ Գյուղացիների մի մասը դեմ չէ պարտատան որոշմանը, համարելով, որ հազարավոր այցելուների հոսքի հետ վարակը տարածվում է, հատկապես որ անվտանգության կանոնները սովորաբար սրբատեղյում չեն պահպանվում։ Շատ ճիշտ հարցադրած, որովհետև հիվանդություն կա, բարտացել է, մաշադա, ավելի լավ չէ՞ որ մի շաբաթ սար չբարձրանան, իրար վրա չլսվեն, հիվանդություն չտարածվի։ Չի կարելի բողոքել դրա համար։ Ոստիկանության և հարթագյուղի գյուղապետի հետ գրեթե երկու ժամ տևած բանակցություններից հետո գյուղացիները դադարեցրել են բողոքի ակցիան։ Ես էլ բարձրացա վերև, այնտեղ մարդիկ կային, այն վերևում հավաքված, մի մասը դե բնականաբար մեր համայնքի բնակիչներն էին, մի մասն էլ արդեն որոնք որ ոստիկանները չէին հասցրել, որ չթողնային համայնք մտնելու, մտել էին արդեն համայնք, այնտեղ գնացինք ընդամենը մի 5 րոպեի չափով, այդ մեր համագյուղացիներին հորդորեցին, վերադարձան տուն ու մնացած ոչ մի բան չի եղել։ Նախորդ շաբաթ կառավարության նիստի ընթացքում ոստիկանապետը հայտարել էր, որ եկեղեցու ճշտել են ուխտագնացության վայրերը և այդ վայրերում վերակարգ են նշանակել։ Այս պահին ոստիկանությունը հսկում է Սուրբ Հովհաննես տանող գյուղերի Մեծ Պարնիի, Ծաղկաբերի և Հարթագյուղի մուտքերը։ Գյուղի բնակիչները, քաղաքացիները գյուղ կարող են ազատ անարգել անցնել դառնալ, իսկ սրբավայր արգելված է։ Կուտակումներ չէ, ցանկացողներ շատ են եղել, բազմաբանվել է, խնդիրներ չեն առաջացել։ Սուրբ Հովհաննես մատուռ բարձրանալու արգելքը պարտատան որոշմամբ կգործի մինչև հունիսի 3-ը։ Անահիտ Կարապետյան, Թերեզա Հայրապետյան, ժամը լրատվական։